Փրկություն եւ արձատրություն Փրկությունը աստծո շնորի եւ նրա բարქმեված հավատի արդյունքն է իսկ վարձատրությունը հավատի արտահայտությունը եղող մեր գործերի արդյունքը Պողոսարակալը ասում է Աստծո շնորով փրկվեցիք քանի որ հավատացիք Փրկությունը ձեր արժանիքը չէ այլ աստծո բարქმե Իսկ վարձատրության մասին ասում է Աստված յուրաքանչյուրին պիտի հատուցի իր գործերի համեմատ։ Ինչ է արդյոք այն հատուցումը կամ վարծածությունը, որ հավատացավ մարդը պիտի տան իր գործերի փոխարեն։ Մատթեոս 25:21-ում գարթում ենք։ Աբրես։ Բարի եւ հավատարիմ ծառա։ Քանի որ այդ փոքրիկ գումարը շահարկելու մեջ հավատարիմ գտնուեցիր։ Քեզ ավելի մեծ գործերի պատասխանատու պիտի կարգեմ։ Արի եւ mashtնագից եղիր ծիրոջ օրախությանը։ Ուまん կելնելով այս տնից ընդհանրում են որ արխայական մեջ հավատացյալները տեսակ-տեսակ պատասխանատվություններ բերի ստանձնեն եւ այդ տանձնելիք պատասխանատվությունը պիտի լինի նրանց warzadrutyuna Զաչի կարող ճիշտ լինել որովհետեւ Պողոս Արաքյալը ասում է յուրական ճյուղի կործը դատաստանի օրը պիտի հայտնվի եւ դակրակը պիտի հայտնի որովհետև յուրաքանչյուրի գործի وراակը կրակով պիտի փորցվի եթե մեկի շինածը կրակին դիմանա նա պիտի վարצאտրվի իսկ եթե այրվի նա պիտի դուրսի ասինքն թեև անձը ինքը պիտի փրկվի սակայն գործերի համար վարצאտրություն չպիտի ստանա այս խոսքը հարկ կա հերաբերումը միայն հավատացյալներին առակալի այս խոսքի համաձայն հավատացյալներ պիտի լինեն որոնք պիտի բարգվեն առանձ վարչադրություն ստանալու։ Եթե արխայության մեջ մեր ստանձնելիք բարտականությունները պիտի լինեն մեր վարչադրությունը։ Այդ դեպքում արխայության մեջ հավատացաներ պիտի լինեն, որոնք որևէ պատասխանատվություն չպիտի ստանձնեն։ Համաձայն առաքյալի խոսքի, անձը ինքը պիտի բարգվի, սակայն գործերի համար վարչադրություն չպիտի ստանա։ Եթե իսկապես wartsadrvelu patasxanatvut'yun stanznele, ay debkom chwartsadrvela, arkhayutyan mej anpatasxanatu menale. Hetevabar, yete wartsadrut'yun patasxanatvut'ner stanzneli chpeti lini, aba inch pete lini? Wartsadrut'yun Kristosi nerkayut'une peti lini. Phrkut'yuny Kristosi het linelne. Isk wartsadrut'yun Kristosi nerkayut'une khorapes galnu aprelne. Արաքյալը խոսելով ան հավատների մասին ասում է Այդ պիսիները հավիտենականmAh-ը պիտի բացվեն զրկվելով տիրոչ ներկայությունից Եթե հավիտենականmAh-ը տիրոչ ներկայությունից զրկվեն ուրեմն հավիտենական կյանքը տիրոչ կյան ներկայության մեջ լինելն ու ապրելն է Եթե վարչատրությունը տիրոչ ներկայության մեջ ապրելն է ապա այս դեպքում ինչպես պետք է բացատրել արաքյալի հետեւյալ խոսքը անզինկապիտի բրկվի սակայն իր գործերի համար վարչադրություն չպիտի ստանա արժեք վարչադրություն չպիտի ստանա խոսքը նշանակում է որ արխայության մեջ հավատացյալներ պիտի լինեն որոնք տիրոջ ներկայությունը չպիտի զգան եւ չպիտի ապրեն կարեւորը գտնել այս հարցumi պատասխանը ամեն հավատացյալ պիտի վարչադրվի այլ խոսքով Պիտի զայ գա եւ ապրի Քրիստոսի ներկայություն արխայության մեջ։ Բայց հավատացյալ հավատացյալից պիտի տարբերվի այս գալու եւ ապրելու տարողությամբ, որովհետեւ բոլոր հավատացյալները նույնքան խոր կերպով չեն սիրել եւ մոդիկ չեն եղել Քրիստոսին։ Որքան մոդիկ ենք եղել Քրիստոսին երկրի վրա, այնքան մոդիկ պիտի լինենք իր արխայության մեջ։ Այդ մոդիկությունը մեր wartsadrut'n e։ Որքան խոր կերպով ենք սիրել Տեր հիսու Հիսուս Քրիստոսին, մեր երկրաբոր կենքի ընթացքում, այնքան ավելի շատ պետք է վարצאտրվենք իր արփեցնող ներկայությամբ։ Հետևաբար վարצאդրություն չպետի ստանախոսը պարզապես նշանակում է թե ընդհանրական Քրիստոսի արփեցնող ներկայությունը զորեղ պիտի ճապրի։ Բոլոր հավատացյալները նույն ճափով, նույն ցավալով, նույն ջերմությամբ Եվ նույն զորությամբ չէ որ պիտի զան եւ ապրեն Քրիստոսի Քրի ներկայությունը։ Թե ինչպես է հնարավոր, որ նույն արխայության մեջ գտնվողները եւ նույն արխայի ներկայության մեջ գտնողները նույն հաճույքն ու ուրախությունը չստանան։ Գարելեի հետեւյալ օրինակով բարձել։ Յընդադրենք մի բա, որ երկու հկի ներկայ են համերգի։ Նրանցից մեկը շատ է սիրում համերգի ներկա լինել, իսկ մյուսը նվազ։ Հիմա դուք ասեք Երկուսնույն հաճույքն է ստանում։ Հոգեկան նույն զգացմունքներն են ունենում։ Բնականաբար ոչ։ Նա ով շատ է սիրում Համերգը, մեծ հաճույք կստանա դրանից։ Իսկ նվազ սիրողը նվազ հաճույք կստանա։ Բայց երկուսի բaragayում էլ հաճույքը կա։ Նույնը պիտելինի Քրիստոսին շատ կամ քիչ սիրող հավատացյալների բaragayում։ Ինքը Քրիստոսն եմատնանուշում շատ կամ քիչ սիրելու բaragayում նրան որ ավելի շատ է ներվում նա ավելի շատ է սիրում իսկ նրան որ քիչ է ներվում ավելի քիչ է սիրում եկեք շատ սիրենք Հիսուսին երկրի վրա որเปզի առատ օրեն որ վայելենք նրա սերը երկնքում ու կշտանանք այդ սիրով